Հայերի ցեղասպանության մասին թուրք պատմաբանի գիրքը հայերեն թարգմանությամբ Նյումեգը ներկայացրել է Թաներ Աքչամի «Խայտառակ արարք» աշխատությունը։ Այս ծավալուն ու մանրակրկիտ ուսումնասիրությունը հատկապես ցեղասպանությունը ժխտողների համար է։ Աքչամը բացահայտում է ամենակարևորը, ինչպես Թուրքիան խուսափեց պատասխանատվությունից և ովքեր են անպատիժ թողել մեղավորներին։ Գրքի թարգմանությունը նախաձեռնել է դիվանագետ Լիլիթ Թութխալյանը։ Յուրաքանչյուր նոր գիրք հայերի ցեղասպանության մասին լույս աշխարհը բերում նոր փաստեր մեզ հայերիս և մեր բարեկամներին ողջ աշխարհում զինում նոր փաստերով և փաստարկներով լրացնելու այն ձայները, որոնք փորձում են նվաստացնել, մոռացության տալ, նսեմության հանձնել հայոց ցեղասպանության փաստը։ Աշխարհի ու սեփական բնակչության համար պատմությունը հետևողականորեն խեղաթյուրող ու խմբագրող Թուրքիայի ամբողջ պետական համակարգն աշխատում է այս գրքի դեմ, փորձում հերքել ու քողարկել պատմական փաստերը։ Թեմային լավատեղյակ Արմեն Ամիրխանյանը փաստում է, գիրքը խմբագրելիս շատ հանգամանքներ է բացահայտել։ Իսկապես համարում եմ, որ բոլոր հայերը պետք է կարդան այս գիրքը, որովհետև թվում է, թե գիտական աշխատանք է ձանձրալի կլինի, իհարկե ոչ։ Այդ դեպքում մենք ասված գեղարվեստական ավելի էմոցիոնալ մեզ ֆիլմերը կարող են տանել այլտեղ, իսկ գիտական աշխատությունը մեզ գիտելիքով է հուշտում։ Թաներ Աքչամը ներկայացնում է գրքի հայկական, թուրքական ու արևմտյան ընկալումները, բայց աշխատությունը հատկապես աչքի է ընկնում Օսմանյան աղբյուրների առատությամբ։ Թարգմանության պատմական ճշգրտության ուղեցույցը թուրքագետ Անուշ Հովանիսյանն է։ Թաներ Աքչամը այս գիրքը գրելիս և հիմնական նպատակ ունենալով պայքարել ցեղասպանությունը ժխտողների դեմ, այդ ժխտողականության դինայալիզմի դեմ, աշխատել է օգտվել հիմնականում Օսմանյան թուրքական փաստաթղթերից, որովհետև մինչ այդ եղած աշխատանքները հիմնականում օգտագործում էին եվրոպական եվրոպալեզու աղբյուրներ։ Ազգայնականների հարցակումներ, սպառնալիքներ ու մեդիատերոր, Թաներ Աքչամը Թուրքիայի իրական, բայց ոչ պաշտոնական պատմությունը ներկայացնելու պատճառով մշտապես թուրքական ագրեսիայի թիրախում է։ Գիրքը թարգմանվել է տարբեր լեզուներով, բայց Աքչամի համար առավել կարևոր է հայ ընթերցողի կարծիքը։ Extraordinary արժանիք են, որ հայերը կարող են իմ գիրքը կարդալ հայերեն և տեսնել, քննադատել այն աշխատանքը, որը ես եմ անում։ Այնքան հետաքրքիր է, թե ինչ արձագանքներ կլինեն։ Թարգմանության գլխավոր հովանավորը հայկական բարեգործական ընդհանուր միությունն է, նպատակը ցեղասպանության տարելիցի նախաշեմին գիտական բարձր արժեք ունեցող այս աշխատությունը հայ ընթերցողին ներկայացնելն է։ Սովորաբար մենք կենտրոնանում ենք հայերեն գրքերի, պատմագիտական գրքերի օտար լեզուներով թարգմանելու և հրատարակելու գործին, այս հակառակ ուղղությունը նույնքան կարևոր եմ համարում և իսկապես ուրախ եմ, որ մենք կարողացանք համագործակցել։ Խայտառակ արարքն այսօր առավել քան արդիական է, սա սթափեցնող հիշեցում է, որ 100 տարի առաջ, թե այսօր նույնն է թշնամին և նույնն է նրա ցեղասպան քաղաքականությունը։ Նանե Մանուկյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։